Փետրվարի 3-ին տեղի ունեցավ Ներքին գործերի նախարարության ոստիկանության կոլեգիայի նիստը, որի ընթացքում ամփոփվեցին ոստիկանության ծառայությունների եւ տարածքային մարմինների 2022 թվականի օպերատիվ ծառայողական գործունեության արդյունքները։ Նիստը վարում էր եւ ներածական խոսքով հանդես եկավ ոստիկանության պետ Ներքին գործերի նախարարի տեղակալ ոստիկանության գեներալ-մայոր Արամ Հովանիսյանը։ Նիստին մասնակցում էին ոստիկանության կոլեգիայի անդամներ, կենտրոնական ապարատի, մարզային եւ տարածքային ստորաբաժանումների ղեկավարներ։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության ծառայությունների եւ տարածքային մարմինների 2022 թվականի օպերատիվ ծառայողական գործունեության վերաբերյալ զեկույցով հանդես եկավ Ներքին գործերի նախարարության ոստիկանության քրեական ոստիկանության գլխավոր վարչության պետ Վարդան Վարդանյանը։ Զեկույցով նշեց, որ հաշվետու տարում ոստիկանությունը կատարել է իր արժև դրված խնդիրները օրենքով վերապահված լիազորությունների շրջանակներում ձեռնարկված միջոցառումների շնորհիվ վերահսկել է օպերատիվ իրավիճակը, պահպանվել է գայուն հասարակական կարգն ու անվտանգ անցումը։ Վերլուծելով Հանրապետությունում արձանագրված հանցագործությունների շարժընթացը Վարդան Վարդանյանն արձանագրել է, որ 2022 թվականին Հանրապետությունում գրանցված հանցագործությունների ընդհանուր թվանակ նաճել է 24.4%-ով։ Ընդ որում 7367 դեպքերից 3602-ը տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքից զերկված կամ վարելու իրավունքը կասեցված անձի կողմից տրանսպորտային միջոց վարելու 997-ը ծանր վիրավորանք հասցնելու իսկ 700 143-ը առավել լատենտային համարվող թմրամիջոցների ապոլինի շրջանառության եւ 173-ը զենքի ռազմամթերքի ապոլինի շրջանառության դեպքերի հայտնաբերման տիվն է։ Գրանցված 37612 դեպքերի հիմնական մասը ոչ մեծ եւ միջին ծանրության հանցագործություններ են, որոնք համարվում են առավել նվազ հասարակական վտանգավորություն ներկայացնող հանցատեսակներ եւ կազմում են գրանցված ընդհանուր հանցագործությունների 84.2%։ Ըստ հիմնական հանցատեսակ ակների աջելեն դիտavorության բարոխչությանը ցաներ վնաս պատճառելու խուլիգանության ավազակության կողոպուտի խարդախության համակարգչային տեխնիկայի միջոցով կատարված հապշտակությունների դեպքերը միևնույն ժամանակ նվազել են սپانուսյան սپانուսյան փորձերի դիտavorության բարոխչությանը վնաս պատճառելու գողության այդ թվում բնակարանային գողության հյուրացման կամ vať նման եւ տրանսպորտային միջոցներ փողցնելու դեպքերը Տարվա ընթացքում հանրապետությունում գրանցվել է մարդկանց տրաֆիկինգի 8 դեպք ոստիկանության մարմինների կողմից ձեռնարկված միջոցառումների արդյունքում հաշվետու ժամանակահատվածում արգրավել եւ բացատրական աշխատանքների շնորհիվ կամավոր հանձնվել է 1245 միավոր զենք 2021 թվականի 943-ի դիմաց 2022 թվականին 76.3%-ով աճել է թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեպքերի թիվը դրանց զուգընթաց հայտնաբերվել են 94.9%-ով թվ, ավելի թմրամիջոցների իրացման դեպքեր արձանագրվել է 4308 ճանապարհ տրանսպորտային պատահար որոնց ով զոհվել է 321 եւ մարմնական վնասվածներ ստացել 6155 դաց։ 2021 թվականի համեմատությամբ պատահարների թիվը նվազել է 296-ով զոհերինը 47-ով, վիրավորներինը 544-ով։ 2022 թվականի ընթացքում ոստիկանության ճարայողների նկատմամբ կատարվել է 1802 ճարայողական քննություն, ինչի արդյունքում ղարքապահական ուժի է յենթարկվել 709 ճարայող։ Հաշվետու զեկույցին հաջորդած առարգ այական քննարկման ընթացքում բարձրացված հարցերին պարզաբանումներ տվեցին համապատասխան ծառայությունների ու ստորաբաժանումների ղեկավարները։ Անփոփելով Կոլեգիայի նիստը ոստիկանության պետ ներքին գործերի նախարի տեղակալ Արամ Հովանիսյանը բավարար գնահատեց կատարված աշխատանքը, նշեց թերություններն ու բացթողումները եւ համապատասխան հանձնարարականներ տվեց դրանց վերաց վերացման համար։ Ոստիկանության պետը 2023 թվականը հայտարարեց դմրամիջոցների դեմ պայքարի եւ ապօրինի զենք-զինամթերքի արգրավման տարի։ Նիստի ավարտին շնորվեցին ոստիկանության տարվա լավագույն ստորաբաժանում եւ տարվա լավագույն ծառայող անվանակարգերի հաղթողներին Ներքին գործերի նախարարության ոստիկանության քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողները տևական օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում առանձնապես ծանր հանցագործության մեղադրանքով հետախուզվողի ի름 վայրի վերաբերյալ տեղեկություն ստացան։ Մանրակրկիտ մշակվեց գործողությունների հաջորդականությունը, որոնց հաջորդ իրականացման արդյունքում փետրվարի 2-ին կեսգիշերին մոտ Մայրաքաղաքի Արգիշտի փողոցի շենքերից մեկում հայտնաբերվեց ու ձերբակալվեց 29-ամյա երիտասարդ։ Նա հետախուզվում էր քրեական օրենսգրկով նախատես հանցավոր արարք կատարելու մեծadrankով այդ թվում սպանության։ Հիշեցնենք, որ 2019 թվականի օգոստոսի 25-ին ក្រագոցներ էին հնչել Շենգավիթի Եղիշեթ դովսյան փողոցում։ Զինված միջադեպի հետևանքով երկու տղամարդ տեղափոխվել էին Երևանի բուժշական կենտրոն։ Նրանցից 43-րդ համար ծում Արաակելյանը մահացել էր։ Դեպքի վայրում եղել ողնած իրավապահները հայտնաբերել էին առնանման հետքեր, պարկուճներ, փամփուշտներ հrazեն եւ այլն։ ក្រագոցներից վնասվել էր հարևանությամբ գտնվող բնակարաններից մեկի պատուհանը արդյոք հայտնաբերվելուց հետո տեղափոխվելը գրիական կարակատարողական հիմնարկ նախաքննությունը շարունակվում է։ Տեսանյութում պատկերված անձը, որը ունում է նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում, նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում են դիմել ոստիկանության մոտակա կամ կենտրոնական բաժին կամ զանգահարել 102 երախոսահամարով։ Տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Տեսանյութում պատկերված անձը, որոնցվում է նախաձեռնված քրյական վարույթի շրջանակներում, նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողերին խնդրում ենք դիմել ոստիկանության Մոտակա կամ Խանաքեր Զեյթունի բաժին կամ զանգահարել 102 093 33 11 53 հեռախոսահամարներով։ Տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ոստիկանության Կոտայքի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է 2001 թվականին ծնված Ռոման Բաբայանը, նա հունվարի 2-ին տանից դուրս է եկել եւ չի վերադարձել։ Ռոման Բաբայանի գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել Ոստիկանության Կոտայքի կամ Մոտակա բաժին, զանգահարել 102 հեռախոսահամարով։